Բարեզեզ եթերում նոյանցապան գործակալության լուրերի մարտի 12-ի թողարկումն է։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների այցի շրջանակներում առանձին հանդիպումներ է ունեցել սենատոր Ջեք Ռիդի, կոնգրեսականներ Դեյվիդ Բենյորի, Պատրիկ Քենեդի և Ջոն Փորթերի հետ։ Ղուկասյանը զրույցներ է ունեցել նաև կոնգրեսի հայկական խմբի անդամներ Ֆրենք Փալուոնի, Ջեյմս Ռոգանի, Նենսի Պելոսիի, Ջորջ Ռադանովիչի և Ջո Նոլենգբերգի հետ։ Հանդիպումների ընթացքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի ներքաղաքական և սոցիալ-տնտեսական իրավիճակը, Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացը, ԵԱՀԿ Մինսկի խմբի վերջին առաջարկությունները Ադրբեջանի կողմից մերժելու ենթատեքստում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում շարունակվում է շրջանների վերականգնման գործընթացը, որն ուղեկցվում է ռազմական գործողությունների ընթացքում բռնագաղթած բնակիչների վերադարձով և բնակեցմամբ։ Մարտակերտի շրջանում, ուր վերաբնակեցումն սկսվել է 93 թվականին, գործնականորեն շրջենտրոնի և մի շարք օկուպացված գյուղերի ազատագրման պահից արդեն վերականգնված են 1356 սեփական տներ։ Սակայն վերականգնման աշխատանքների տեմպերը ետ են մնում և մոտ 500 ընտանիքներ դեռևս անօթևան են։ Մյուս խնդիրները բնակչության զբաղվածության ապահովումն է։ Այդ առումով շրջանի վարչակազմը որոշակի հույսեր է կապում հողի սեփականաշնորհման և գյուղատնտեսության ոլորտում ձեռնարկատիրության հետ, որը մոտ 2000 աշխատատեղ կապահովի։ Տեղի վարչակազմը պետական աջակցության հույս ունի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման գործում, առաջին հերթին բնակչությանը նվազագույն կոմունալ կենցաղային պայմաններ ապահովելու հարցում։ Մարտի 12-ին ազգային ժողովը առայժմ ընթերցմամբ ընդունեց Հայաստանի ընտրական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Երկրապահ պատգամավորական խումբը երրորդ անգամ էր ազգային ժողովի դատին հանձնում իր հեղինակած նախագիծը, որը նախորդից տարբերվում է միայն նրանով, որ մեծամասնական ընտրակարգով առաջադրում ամրագրող ընտրողների անհրաժեշտ ստորագրությունների թիվը 2000-ից իջեցվել է 500-ի։ Բացի այդ առաջարկվում է հստակեցնել թեկնածուների գրանցումը մերժելու մասին ընտրական հանձնաժողովների կողմից որոշում ընդունելու պայմանները։ Այսպես ազգային ժողովի ընտրություններում կուսակցության ընտրական ցուցակում գտնվող անձի գրանցումը մերժվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամների ընդհանուր թվի ձայների 2/3-ով ընդունված որոշմամբ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների դեպքում համայնքի ղեկավարի և ավականու անդամի թեկնածությունը մարզային ընտրական հանձնաժողովի ընդհանուր ձայների առնվազն 2/3-ով ընդունված որոշմամբ։ Նշենք, որ քվեարկությանը չեն մասնակցել կամ բացակայել են Հանրապետություն խմբակցության զգալի մասը, Ազգային ժողովրդավարական միություն, Ազգային ինքնորոշում միավորում խմբակցությունները։ Մարտի 12-ին տեղի ունեցավ այցով Երևանում գտնվող Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Մոսկվայի քաղկոմի քարտուղար Ալեքսանդր Կովայևի հանդիպումը Հայաստանի կոմունիստական կուսակցության Երևանի կազմակերպության ակտիվի հետ։ Շուտով կգա այն ժամանակը, երբ մենք նորից միասին կլինենք, հայտարարեց Հայաստանի կոմունիստական կուսակցության Երևանի կազմակերպության ակտիվի հետ հանդիպման ժամանակ Մոսկվայի քաղկոմի քարտուղարը։ Ալեքսանդր Կովայևը ներկայացրեց Մոսկվայի կոմունիստների գործունեությունը վերջին տարիների ընթացքում, մասնավորապես նշեց, որ Մոսկվայի կոմունիստական կազմակերպությունն ունի 21000 անդամ, որոնք համախմբված են 700 սկզբնական կազմակերպություններում։ Կովայևն անդրադարձավ նաև պետական դումայում կոմունիստական խմբակցության գործունեությանը, մասնավորապես նշելով, որ խմբակցության գործունեության արդյունքում է բարձրացվել Ելցինի իմպիչմենտի հարցը և ավելացրեց, որ կոմունիստները հետևողականորեն հետապնդելու են այդ հարցը մինչև վերջ։ Հանդիպմանը ելույթ ունեցավ Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար Սերգեյ Բադալյանը, որը հայտարարեց. Լենինի, Ստալինի, Խանջյանի, Շահումյանի կուսակցությանը հաղթել անհնար է և ավելացրեց, որ Հայաստանի կոմունիստները պատրաստ են իրենց ներդրումն ունենալ նախկին միության տարածքում խորհրդային իշխանության հաղթանակի գործում։ Մարտի 12-ին իր աշխատանքը սկսեց ինքնորոշում միավորման 18-րդ համագումարի երկրորդ վեհաժողովը, որի առաջնային խնդիրն էր քննարկել ազգային ժողովի առաջիկա ընտրություններին նախապատրաստվելու հարցերը և համամասնական կարգով ընտրություններին ինքնորոշում միավորման պատգամավորության թեկնածուների ցուցակի կազմումը։ Ելույթ ունենալով ինքնորոշում միավորման 18-րդ համագումարի երկրորդ վեհաժողովում Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական ազգային ժողովի պատգամավոր Արտաշես Թումանյանը ընթերցեց նախագահ Ռոբերտ Քոչարյանի ողջույնի ուղերձը, որի մեջ մասնավորապես նշվում է, որ պետությունը կանի ամեն ինչ արդար և ազատ ընտրությունները ապահովելու համար։ Իր ուղերձը ինքնորոշում միավորման համագումարի մասնակիցներին ներկայացրեց նաև սոցիալ-դեմոկրատական հնչակ կուսակցության ատենապետ Ջորջ Հակոբյանը, որը նույնպես կարևորեց ազատ և արդար ընտրությունների անցկացումը։
Ինքնորոշում միավորման անդամ կուսակցության նախընտրական կենտրոնակայանի համակարգող Մեխակ Գաբրիելյանը հայտարարեց, որ կազմակերպությունը պատրաստ է համագործակցել բոլոր կուսակցությունների հետ ազատ եւ արդար ընտրությունների ապահովման հարցում, սակայն դաշինքների ստեղծման հարցում ըստ նրա անհրաժեշտ է որոշակի սահմաններ ուրվագծել։ Գաբրիելյանը նշեց, որ ազգային ինքնորոշում միավորումը չի կարող դաշինք կազմել կոմունիստների եւ այն ուժերի հետ, որոնք կարող են սպառնալ Հայաստանի անկախությանը։ Ազգային ինքնորոշում միավորման փոխնախագահ ազգային ժողովի падգամավոր Ներսես Զեյնալվանդյանն իր ելույթում հավաստիացրեց, որ ազգային ինքնորոշում միավորումը պատրաստ է ընտրություններին։ Ըստ Զեյնալվանդյանի ընտրական տեղամասերի 50%-ում ներկայումս ստեղծված են ինքնորոշում միավորման կազմակերպչական միավորներ։ Միության 18-րդ համագումարի երկրորդ վեհաժողովը իր աշխատանքը կշարունակի մարտի 13-ին։ Հայաստանի նախին ղեկավար Կարեն Դեմիրճյանի գլխավորած ժողովրդական կուսակցությունը պատրաստ է համագործակցել բոլոր քաղաքական ուժերի հետ ազատ եւ արդար ընտրությունների կայացման նպատակով։ Սակայն հանդես չի գա որևէ կուսակցության հետ նախընտրական դաշինք կազմելու նախաձեռնությամբ։ Հայտնելով այս մասին մեր թղթակցի հետ զրույցում Հայաստանի ժողովրդական կուսակցության վարչության քարտուղար Գագիկ Ասլանյանը նշեց, որ կուսակցությունը լուրջ աշխատանք է ծավալել առաջիկա խորհրդարանական ընտրություններին նախապատրաստվելու ուղղությամբ եւ դատելով կուսակցության ժողովրդականության աստիճանից, նույնիսկ 5% խախտումների պայմաններում կարող է ստանալ ապագա խորհրդարանի մանդատների մեծամասնությունը։ Ներկայությամբ միակ խնդիրը ըստ Ասլանյանի այն է, որ կուսակցության ներկայացուցիչներից շատերը չեն երևում քաղաքական ասպարեզում եւ ժողովուրդը նրանց չի ճանաչում որպես Դեմիրճյանի կուսակցության անդամներին։ Համաձայնելով այն մտքին, որ եկել է Հայաստանի ժողովրդական կուսակցության ընդհատակից դուրս գալու ժամանակը, Ասլանյանը նշել է, որ այդ թերությունը կվերածվի մոտ ժամանակներում Հայաստանի ժողովրդական կուսակցության ավելի հրապարակային գործունեության արդյունքում։ Մասնավորապես շուտով կուսակցության գրասենյակում կգործեն լրատվական եւ վերլուծական կենտրոնները, որոնք ապահովեն մշտական կապը զանգվածային լրատվամիջոցների եւ հասարակայնության հետ։ Հայաստանի Կոմկուսի առաջնորդ Սերգեյ Բադալյանը, հայտնելով կուսակցության պատրաստակամությունն ըստ ամենայնի նպաստելու առաջիկա խորհրդարանական ընտրությունների արդար ու օրենքի պահանջներին համապատասխան անցկացմանը, նշել է, որ կուսակցությունը հանդես է եկել խոշոր քաղաքական ուժերին կլոր սեղանի շուրջ հավաքելու առաջարկությամբ։ Ըստ Բադալյանի, Կոմկուսը հատկապես կարևորում է միջկուսակցական քաղաքական համերաշխության հաստատումը եւ բարենպաստ մթնոլորտի ձևավորումը։ Նշելով, որ քաղաքական մթնոլորտի շիկացումը կարող է միայն խանգարել, Բադալյանը շեշտել է, որ դա պետք է մտահոգի լուրջ քաղաքական ուժերին։ Քաղաքականության մեջ բոլոր հարցերը պետք է լուծվեն միմիայն փոխզիջումների միջոցով, ընդգծել է Հայ Կոմկուսի ղեկավարը։ Ազգային վերածնունդ, Հայկանդուխտ, Ավանդապաշտ ժողովրդավարական կուսակցությունները, Հայ դատ հասարակական կազմակերպությունը, խոր հարգանք տածելով Կոմկուսի եւ նրա անդամների հանդեպ, բայց այլևս չկարողանալով հանդուրժել Սերգեյ Բադալյանի երերուն պարակտիչ գործունեությունը, դադարեցնում են իրենց գործունեությունը ժողովրդահայրենասիրական ուժերի միության կազմում։ Այս մասին ասված է հիշյալ 3 կուսակցությունների հայտարարության մեջ։ Ինչպես նշված է փաստաթղթում, 1997 թվականի ապրիլի 25-ին ձևավորված ձախ ուղղվածության ժողովրդահայրենասիրական ուժերի միությունը կոչված էր իր շուրջը համախմբելու ազգի առաջադիմական ուժերին, որի նախագահ ընտրվեց Սերգեյ Բադալյանը։ Սակայն ինչպես ցավով արձանագրում են կուսակցությունները, Սերգեյ Բադալյանը բացարձակապես մոռացավ միության գոյության մասին, ոչ մի գործնական աշխատանք չտարավ միության հզորացման ուղղությամբ։ Ավելին, Բադալյանը ըստ հայտարարության նպաստեց միության քայքայմանը եւ պարակտմանը։ Հայոց համազգային շարժման վարչության անդամ ազգային ժողովի հանրապետություն խմբակցության ղեկավար Բաբկեն Արարքցյանը հերքել է այն լուրերը, թե ինքը պատրաստվում է դուրս գալ Հայոց համազգային շարժման վարչությունից կամ կասեցնել կուսակցությանն իր անդամակցությունը։ Արարքցյանը հերքել է նաև կուսակցության ներսում 2 տարբեր թևերի գոյության փաստը։ Միևնույն ժամանակ Արարքցյանը նշել է, որ ինքը լուրջ անհամաձայնություններ ունի վարչության հետ կուսակցության ղեկավարման սկզբունքների շուրջ։ Ես ընդհանրապես դեմ եմ կազմակերպության հեռակա ղեկավարմանը, բայց վարչությունն իր ընտրությունը կատարել է։ Հետևաբար պետք է ենթադրել, որ կուսակցությունը նույն ձևերով պետք է ղեկավարի ինչ-որ վերջին 1 տարում, ասել է Արարքցյանը։ Հայոց համազգային շարժման նորընտիր վարչության կողմից Վանո Սիրադեղյանին վարչության նախագահ ընտրելը քաղաքական որոշում էր։ Սակայն այդ որոշմանը մեծապես նպաստել է Սիրադեղյանին բարոյական աջակցություն ցուցաբերելու, նրա իրավունքների պաշտպանությունը ստանձնելու ցանկությունը։ Այսպիսի կարծիք է հայտնել Հայոց համազգային շարժման վարչության անդամ, ազգային ժողովի հանրապետություն խմբակցության ներկայացուցիչ Արա Սահակյանը մեր թղթակցի հետ զրույցում։ Միաժամանակ Սահակյանը նշել է, որ Սիրադեղյանին կուսակցության ղեկավար ընտրելու որոշումը ՀՀՇ-ին անորոշ ժամանակով հեռացնում է հասարակայնությունից եւ զրկում հասարակական աջակցությունից։
Մինչդեռ մամուլի հետաքրքրությունը ՀՀՇ-ում կատարվող բոլոր գործընթացների նկատմամբ, ըստ Սահակյանի, այն բանի ապացույցն է, որ հասարակությունը ՀՀՇ-ից մեծ սպասելիքներ ունի։ Սահակյանի համոզմամբ, հալածելով եւ քարոզչական տերոր կազմակերպելով ողջ հայոց համազգային շարժման յուրաքանչյուր անդամի եւ հատկապես Վանո Սիրադեղյանի նկատմամբ, իշխանությունները նպաստում են, որպեսզի քաղաքական գործունեության մեջ խտանա հեղափոխական էլեմենտը։ Նրա խոսքերով այն հանգամանքները, որ ՀՀՇ-ում այսօր ավելի են համախմբվում ամեն գնով Սիրադեղյանին պաշտպանելու պատրաստ ուժերը, վկայում է իշխանությունների որդեգրած վտանգավոր դիրքորոշման եւ դրա վտանգավոր հետևանքների մասին։ Մարտի 12-ին Թեքեյան մշակութային կենտրոնում իր աշխատանքները սկսեց դատավորների շարունակական ուսուցում թեմայով երրորդյա սեմինարը, որի կազմակերպմանը աջակցել են Ամերիկյան իրավաբանների միության ABSL գրասենյակը, ՏԱՍԻՍ-ը, Ամերիկայի միջազգային զարգացման գործակալությունը։ Սեմինարին մասնակցում են Հայաստանի վճռաբեկ, վերաքննիչ եւ առաջին ատյանի դատարանների նախագահները, Արդարադատության եւ դատավորների միության խորհուրդների Սահմանադրական դատարանի անդամներ, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, դիվանագիտական ներկայացությունների ղեկավարներ։ Սեմինարին մասնակցում են նախկին խորհրդային միության 8 երկրների ներկայացուցիչներ եւ ինչպես նշեց Հայաստանի դատավորների ասոցիացիայի նախագահ Ալվինա Յուլումյանը, բոլոր այդ երկրներում դատաիրավական բարեփոխումները նույնական խնդիրներ են առաջացրել։ Ըստ Յուլումյանի, դրանցից են դատավորների ուսուցման հիմնահարցերը, որը կարող է ապահովել դատավորի անկախությունը եւ արդարադատության ճիշտ իրականացումը։ Նշվեց, որ միայն գրագետ իր մասնագիտական կարողություններով ուժեղ դատավորը կարող է անկախ լինել։ Սեմինարի նպատակն է դատավորների ուսուցման հիմնահարցերը վերլուծել եւ մշակել որոշակի քաղաքականություն մեր դատավորների շրջանում դատավորների ուսուցում կազմակերպելու համար։ Դա կլինի դատավորների համար ուսուցման կենտրոնի ստեղծում, դա կլինի դատավորների համար սեմինարների անցկացում, մի խոսքով դատավորների մասնագիտական կարողությունների բարձրացմանը պետք է նպաստի։ Վճռաբեկ դատարանի նախագահ Հենրիկ Դանիելյանը նշեց, որ նախկին երկաստիճան դատական համակարգին փոխարինած երաստիճան դատական համակարգում նորություն են այս տարվա հունվարի 12-ից գործող վերաքննիչ դատարանները եւ դատարանների վարչական կառավարման համակարգը։ Ըստ Դանիելյանի, նոր օրենքների կիրառման մեջ առաջացած դժվարությունները հաղթահարելու համար ուսուցման կազմակերպումը պետք է ունենա հետեւյալ ուղղությունները՝ դատավորների ուսուցում եւ վերապատրաստում, դատական աշխատողների ուսուցման կազմակերպում, դատարանների վարչական կառավարման համակարգի աշխատողների ուսուցման կազմակերպում։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Միշել Լեգրան, անդրադառնալով նախկին խորհրդային հանրապետություններում նոր դատական համակարգերի ձևավորման հետ առաջացած խնդիրների լուծմանը, մասնավորապես նշեց, որ կրթված եւ բանիմաց դատավորներ ունենալուց բացի հարկավոր է ունենալ նաեւ այդ դատավորներին հարգող հասարակություն, ինչի համար պետք է ուսուցման ծրագրեր անցկացնել նախ եւ առաջ դպրոցներում։ Արմեն Տեր-Սահակյանի գործով դատավոր է նշանակվել Երևանի Ավան եւ նոր համայնքների առաջին ատյանի դատարանի դատավոր Գագիկ Պողոսյանը։ Հայտնելով այս մասին մեր գործակալության թղթակցին, նույն դատարանի նախագահ Ռուդոլֆ Մովսիսյանը դժվարացավ հայտնել, թե երբ կսկսվի դատաքննությունը, քանի որ ըստ նրա դատավորից բավականին երկար ժամանակ է պահանջվում գործի նյութերին ծանոթանալու համար։ Գործը Ավան եւ նոր համայնքների առաջին ատյանի դատարան է ուղարկվել մարտի 11-ին Հայաստանի վճռաբեկ դատարանի նախագահ Հենրիկ Դանիելյանի կողմից, ըստ որի նշված դատարանին գործի քննությունը ուղղելիս նկատի առնվել, որ գործի տվյալներով Արմեն Սահակյանի բանդան հիմնականում գործել է այդ համայնքների տարածքում եւ նրա հավաքատեղին էլ գտնվել է ջրվեժում։ Հիշեցնենք, որ սույն որոշմանը նախորդել էր կենտրոն եւ Նորք Մարաշ համայնքների դատարանի կողմից գործով դատավոր նշանակված Էդիկ Ավետիսյանի կողմից վճռաբեկ դատարանին ներկայացված ինքնաբացարկը, որը ընդունվել էր։ Թուրքիա ֆաշիստ, Ամերիկա տերորիստ, ավանդական դարձած կարգախոսներով մարտի 12-ին Երևանի Ազատության հրապարակում անցկացվեց հայաստանաբնակ քուրդ երեխաների ցույց հանրահավաքը։ Նրանք պահանջում էին ազատ արձակել Քրդստանի բանվորական կուսակցության առաջնորդ Աբդուլլա Օջալանին եւ դատապարտում էին Թուրքիայի քաղաքականությունը քրդերի նկատմամբ։ Այնուհետև երեխաների ցույցը շարժվեց դեպի Միացյալ ազգերի կազմակերպության հայաստանյան գրասենյակի շենքը, երեխաների ձայնը լսելի դարձնելու ՄԱԿ-ի գրասենյակի պատասխանատուին։ 16-ամյա եզդի Ռոստոմ Շամոյանը, որը անհետ կորել էր 1998 թվականի սեպտեմբերին, նամակ է հղել իր ծնողներին, որով պարտիզանական ողջույն է փոխանցել նրանց եւ տեղեկացրել, որ իր առողջական վիճակը լավ է։ Ըստ Եզդիների ազգային միության նախագահի առաջին տեղակալ Հասան Թամոյանի, այդ նամակը Ռոստոմի ծնողներին փոխանցել են Ոմն Ալի ու Սթարը։
Մարտի 12-ին կազմակերպված ասուլիսում Ռոստոմի հայրը Ռաֆիկ Շամոյանը հայտնեց, որ իր որդին եզդիերեն չգիտեր, նրա մայրենի լեզուն հայերենն էր, իսկ նամակում կան որոշ եզդիերեն բառեր, որոնց իմաստը Ռոստոմը չգիտեր, ինչը ըստ նրա հիմք է տալիս ենթադրելու, որ նամակի որոշ պարբերություններ Ռոստոմին պարտադրված են եղել։ Իսկ եզդիների ազգային միության նախագահի առաջին տեղակալ Հասան Թամոյանը գտնում է, որ Ալին ու Սթարը նամակը փոխանցած անձանց մականուններ են։ Միթե Հայաստանի իրավապահ մարմիններին չի հետաքրքրում, թե ովքեր են այդ մարդիկ, միգուցե քրդական բանվորական կուսակցության ռեզիդենտներ են, հարց տվեց Թամոյանը։ Նա հայտարարեց, որ իրենց տեղեկությունների համաձայն Ռոստոմ Շամոյանը ներկայումս գտնվում է հյուսիսային Իրաքում, քրդական բանվորական կուսակցության ճամբարներում։ Թամոյանը դժգոհություն հայտնեց Հայաստանի իրավապահ մարմիններից, որ Ռոստոմ Շամոյանին հայտնաբերելու եւ Հայաստան վերադարձնելու աշխատանքները դանդաղ են ընթանում, տեղաշարժ գրեթե չկա։ Նա կոչ արեց Հայաստանի իշխանություններին ապահովել եզդիների անվտանգությունը Հայաստանում։ Հայաստանի կառավարությունը իր դիմումի համաձայն զբաղեցրած պաշտոնից ազատել է Շիրակի մարզպետ Արարատ Գոմցյանին։ Մարզպետի պարտականությունները ժամանակավորապես դրվեցին մարզպետարանի քարտուղարի վրա։ Ինչպես արդեն հաղորդվել է, Քաղաքաշինության նախարարությունը, հայ նախագիծ եւ մի շարք այլ գիտահետազոտական ինստիտուտներ մշակել են հանրապետության տարաբնակեցման նոր գլխավոր նախագիծը։ Այն մասնավորապես ներառում է մարզերի, քաղաքների, արդյունաբերության բազային ճյուղերի, հաղորդակցման ուղիների զարգացման հեռանկարները եւ կառավարության քննարկման է ներկայացվելու ապրիլին։ Հանրապետության տարաբնակեցման նոր գլխավոր նախագծի մարտի 12-ին Քաղաքաշինության նախարարությունում տեղի ունեցած հայտահանդեսի ժամանակ փոխնախարար Սարգիս Թովմասյանը նշեց, որ ծրագրի հիմնական նպատակն է ստեղծել հավասար կենսապայմաններ երկրի տարբեր բնակավայրերի բնակիչների համար։ Հայ նախագիծ գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն Լևոն Խաչատրյանը նշեց, որ տարաբնակեցման ծրագրով առաջնահերթ է համարվում ծայրահեղ սակավաբնակ սահմանամերձ գոտիների զարգացումը։ Ըստ Խաչատրյանի առաջին հերթին զարգացում պետք է ապրեն Ջերմուկը եւ Գորիսը։ Ծրագրի շրջանակներում ենթադրվում է այն ենթակառուցվածքների զարգացումը, որոնք կծառայեն Հայաստանի բնական ռեսուրսների համալիր արդյունահանման եւ վերամշակման կազմակերպմանը։ Իդեպ գերակային համարվելու տնտեսության բոլոր այն ճյուղերը, որտեղ օգտագործվելու են սեփական ռեսուրսները, մասնավորապես լեռնամետալուրգիական բնագավառը։ Նշելով, որ վճռական նշանակություն է տրվում գյուղատնտեսության զարգացմանը, Խաչատրյանը շեշտեց, որ տարաբնակեցման ծրագրի շրջանակներում գյուղատնտեսական բոլոր հողերը պահպանվելու են այդ բնագավառի համար։ Տեղեկացվեց, որ տրանսպորտային ուղիների զարգացումը չի բացառում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հաղորդակցությունը։ Նախատեսվում է կառուցել նաեւ մի շարք նոր տրանսպորտային հատվածներ, մասնավորապես Եղեգնաձոր Մարտունի, Ապարան Վանաձոր։ Մարտի 21-ից 26-ը Հայաստանում կանցկացվեն Գերմանիայի օրեր։ Ըստ Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպանության առաջին քարտուղար Ռուդոլֆ Բերգների, Գերմանիայի օրերը համապատասխանեցված են Երևանում Գերմանիայի դեսպանատան պաշտոնական բացման օրվան, որը կայանալու է մարտի 26-ին։ Գերմանիայի օրերը ներառում են մի շարք միջոցառումներ, որոնք ընդգրկում են ինչպես քաղաքական եւ տնտեսական, այնպես էլ մշակութային ոլորտները։ Միջոցառումների հիմնական նպատակն է կապերի խորացումը երկու երկրների միջև, ինչպես նաեւ նոր շփումների հաստատումը գերմանացի եւ հայ ձեռնարկատերերի միջև։ Հայաստանի անկախ արհմիությունների դաշնությունը մարտի 13-ին կազմակերպել էր հանդիպում ազգային ժողովի պաշտպանության, ներքին գործերի եւ պետական անվտանգության մշտական հանձնաժողովի նախագահ Ռազմիկ Մարտիրոսյանի հետ։ Ռազմիկ Մարտիրոսյանի համոզմամբ կայուն ձևավորված հասարակական կազմակերպություններ, հատկապես արհմիություններ ունենալու դեպքում միայն հասարակությունը կարող է ավելի հեշտ դիմանալ երկրում տեղի ունեցող քաղաքական եւ տնտեսական ցնցումներին, քանի որ նրա խոսքերով նման կազմակերպությունները կարող են ամորտիզացիոն դերակատարում ունենալ։ Մարտիրոսյանի համոզմամբ գործազրկության մեծ տոկոսի արկայության պայմաններում բացառվում են նորմալ աշխատանքային հարաբերությունները, այդ իսկ պատճառով արհմիությունները պետք է որոշակի հակակշիռ դառնան գործատուների նոր խավի դեմ։ Մարտիրոսյանը մտահոգություն հայտնեց արհմիությունների մասին օրենքի բացակայության առիթով եւ ընդգծեց, որ իբրև քաղաքական գործիչ ամեն ինչ կանի արհմիությունների կայացման, հասարակական կյանքում նրանց ազդեցության վերականգնման համար։ Մարտիրոսյանը գտնում է, որ արհմիությունները պետք է ձևավորվեն ներքևից, քանի որ վերևից կազմավորվածները կլինեն գրպանի արհմիություններ։ Զինծառայողների եւ բանակի բազմաթիվ հիմնահարցերի լուծման համատեքստում Մարտիրոսյանը կարևորեց նաեւ զինծառայողների արհմիության ստեղծման անհրաժեշտությունը։
Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մադլեն Օլբրայթը մտադիր է Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևի հետ աշխատել հանուն Կովկասում խաղաղության եւ բարգավաճման հասնելու։ Ալիևին ուղղված ուղերձում Օլբրայթը հաստատել է ԱՄՆ-ի պարտավորությունը ակտիվորեն մասնակցելու Ղարաբաղյան խնդրի կարգավորման Մինսկի գործընթացին։ Ուղերձում նշվում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմը հանդես է գալիս ի պաշտպանություն Ադրբեջանի եւ Հայաստանի պաշտոնական անձանց միջև ուղղակի երկխոսության։ Ընդգծելով, որ ՆԱՏՕ-ում Ադրբեջանի ինտեգրացումը կծառայի կայունության հաստատմանը Կովկասում, Օլբրայթը Ալիևի մասնակցությունը ապրիլին նախատեսված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին գնահատել է որպես կարևոր քայլ այդ գործընթացում։ Օլբրայթը Ալիևի ուշադրությունը հրավիրել է այն փաստի վրա, որ վերջերս Մոսկվայում իր պաշտոնական այցի ընթացքում ինքը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Իգոր Իվանովին տեղյակ է պահել Ամերիկայի Միացյալ Նահանգների մտահոգվածության մասին կապված Հայաստան կատարված ռուսական սպառազինության մատակարարումների հետ։ Ադրբեջանի պետխորհրդական Վաֆա Գուլուզադեն Հայաստանի նախկին նախագահի խորհրդական Ժիրայր Լիպարիտյանին հրավիրել է Բաքու։ Մարտի 12-ին կայանալիք հանդիպմանը ենթադրաբար քննարկվելու էին Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման հեռանկարները։ Այս հարցի առնչությամբ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Արա Պապյանը ասել է, որ Լիպարիտյանը Հայաստանում հանդիպումներ չի ունեցել հանրապետության ղեկավարության հետ։ Ըստ Պապյանի Երևանում եղած ժամանակ Լիպարիտյանը մասնակցել է Արևելք-Արևմուտք կապերին նվիրված Երևանյան գիտաժողովին, որը Ղարաբաղի հարցը չի քննարկել եւ Լիպարիտյանը չունի որևէ լիազորություն խոսելու Հայաստանի անունից։ Հայաստանում ներկայումս գործող երիտասարդական կառույցներին, Եվրոխորհրդին Հայաստանի անդամակցությանը եւ երիտասարդ սերնդին վերաբերող խնդիրները շոշափվեցին Հայաստանի մշակույթի, սպորտի եւ երիտասարդության հարցերով նախարար Ռոլանդ Շարոյանի եւ Եվրոխորհրդի դիրեկտորատի դիրեկտոր Լասե Սիուրալայի մարտի 12-ի հանդիպմանը։ Ռոլանդ Շարոյանը Լասե Սիուրալային ներկայացնելով պետական եւ միջգերատեսչական մարմինների իրականացրած երիտասարդական քաղաքականության կոնկրետ օրինակներ, մեծ նվաճում համարեց այն, որ հայաստանյան 50-ից ավելի երիտասարդական կազմակերպություններ միավորվել եւ ստեղծել են հայ երիտասարդության ազգային խորհուրդ։ Շարոյանը նշեց, որ խորհուրդն ընդգրկում է թե մայրաքաղաքի եւ թե մարզային կազմակերպություններ։ Ազգային խորհրդի բոլոր օղակները ֆինանսավորվում են համահայկական երիտասարդական հիմնադրամի կողմից, որի հասույթը ստացվում է վճարովի բուհերի եկամուտներից, մասամբ էլ պետբյուջեից։ Ըստ Շարոյանի, նախորդ տարվա համեմատ 99 թվականին կրկնապատկվել են բյուջետային հատկացումները ուղղված երիտասարդության սոցիալ-տնտեսական հարցերի լուծմանը։ Իր հերթին Եվրախորհրդի ներկայացուցիչը դրվատելի համարեց Հայաստանում տարվող երիտասարդական քաղաքականությունը, հայաստանյան երիտասարդական կառույցների համագործակցությունը Ռուսաստանի երիտասարդության հետ։ Սիուրալան դրական գնահատեց Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի, ինչպես նաև Չեչնիայի եւ Օսեթիայի երիտասարդության ներկայացուցիչների մասնակցությամբ վերջերս կայացած «Խաղաղություն Կովկասում» կոնֆերանսը, որը դիտվում է որպես միջպետական հարաբերությունների կարգավորմանը նպաստող քայլ։ Բարեկամներ, գովազդային ընդմիջումից հետո մեր թողարկումը ինչպես միշտ կավարտենք մարզական լուրերով եւ եղանակի տեսությամբ։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ բարեկամներ։ Սեպտեմբերին առաջին անգամ Հայաստանում կայանալիք համահայկական հերթական խաղերի նախապատրաստական աշխատանքների ընթացքին էր նվիրված Հայաստանի սպորտ վարչությունում մարտի 12-ին կայացած աշխատանքային խորհրդակցությունը, որը վարում էր մշակույթի, երիտասարդության հարցերի եւ սպորտի փոխնախարար Իշխան Զաքարյանը։ Խորհրդակցությունում հաշվետվությամբ հանդես եկավ սպորտ վարչության պետ Արմեն Գրիգորյանը, որը նաև մարզական կառույցների համահայկական խաղերին նախապատրաստող հանձնախմբի ղեկավարն է։ Գրիգորյանը նշեց, որ ներկայումս անմատաբար բարբոք վիճակում են գտնվում Հրազդան մարզադաշտը, Գրանտ մարզակումբը, Կարմիր խաչի մարզական կենտրոնը։ Տեղեկացվեց, որ հանձնախմբի անդամներն այցելում են մարզաբազաները եւ հետեւում նախապատրաստական աշխատանքներին։ Փոխնախարարը դժգոհելով այդ աշխատանքների ընթացքից կրկին շեշտեց, որ թեև հատկացված գումարներով հնարավոր չէ այդ կենտրոնների հիմնովին վերակառուցումը, սակայն անհրաժեշտ է հնարավորն անել խաղերի նախօրեին առաջին հերթին սանհանգույցների բնականոն աշխատանքն ապահովելու համար։ Խորհրդակցությունում մարզաբազաների տնօրեններն իրենց հերթին ներկայացրին կուտակված խնդիրների հնարավոր լուծման ուղղությունները։ Երևանյան կորտերում մեկնարկել է Տենիսի Հանրապետական Ֆեդերացիայի պատանիների եւ աղջիկների գարնանային առաջնությունը, որին մասնակցում է 108 մարզիկ։
Կորտ են դուրս եկել Մայրաքաղաքի եւ Գյումրիի ուժեղագույն թենիսիստները, վանաձորցիներն առաջնությանը չեն ներկայացել անհայտ պատճառներով։ Մրցությունն ընթանում է շրջանացել կարգով 4 տարիքային խմբերում։ Մարտի 12-ին ավարտվեցին մինչև 12 տարեկանների կիսաեզրափակիչները։ Հաջորդ օրը հաղթողի կոչման համար կպայքարեն Աննա Մովսիսյան, Լուսինե Դավթյան, իսկ տղաներից Տիգրան Սիմոնյան, Հայկ Պողոսյան զույգերը։ Բոլորն էլ թենիսի օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցից։ Մարտի 14-ին եզրափակիչում կխաղան 14, 16 և 18 տարեկան թենիսիստները։ Լինարեսում ավարտվեց շախմատի 20-րդ դասակարգումն ունեցող շախմատային գերմրցաշարը, որտեղ հանդես էին գալիս ինավորց խաղի գրեթե բոլոր առաջին դեմքերը։ Ինչպես եւ սպասվում էր, առաջին մրցանակի համար պայքարում հավասարը չունեցավ Կարի Կասպարովը, սակայն ոչ մեկը չէր կարծում, որ աշխարհի չեմպիոնը բարձրակարգ գրոսմայստերներին կհաղթի ինչպես շարքային վարպետների։ Չեմպիոնից 2.5 միավոր պակաս հավաքելով երկրորդ եւ երրորդ տեղերը բաժանեցին Կռամնիկն ու Անանդը, որոնք ապագայում կորոշեն աշխարհի չեմպիոնի կոչման համար Կասպարովին արժանի մրցակցին։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։